Բարև ձեզ, ցայք հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը, որի ընթացքում փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում թեև թիմ ընտրություններին մոտ 6 ամիս ժամանակ կա, բայց Գյումրիում ընթանում են այնպիսի գործողություններ, որոնք բնորոշ են հենց ընտրական գործընթացներին, մասնավորապես քարոշչությանն ու հակաքարոշչությանը։ Ինչու է այդպես, հարցերի պատասխանն այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գրիգորյան, վերջերս մամուլը բազմաթիվ հրապարակումներ էր իրականացնում ձեր անձի հետ կապված հակաքարոշչական բուռնտարերով։ Ձեր պարգևատրումների վերաբերյալ, շքեղ բնակարանի վերաբերյալ, այն մանկության երազանքի, որ ուզում եք քաղաքապետ դառնաք, եւ վերջերս ուշագրավը թերևս գազի ծավալների ու սպառման ընդհանուր բովանդակության հետ էր կապված, ձեր գնահատականը ինչպիսին է ու արդյոք այդ հրապարակումները համապատասխանում են իրականությանը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Կուզենայի, որ այդ հարցերի շարանը մեջ ավելացնել մի հարցել կրիմինալի հանգամանքը, քանի որ ես դեռ չեմ հանդիպել այդպես։ Քանի որ գիտեմ, որ դրանել են կանրադառնալու, ուղղակի ես առանձին կանրադառնամ այդ հարցերին, եթե մի հարցին կմոռանամ, չեմ առադառնա, խնդրեի հիշեցնեիք նաև այդ իմ շեշտադրած հանգամանքի վրա։ Ուրեմն սկսեմ Երևի թե պարգևատրումներից, քանի որ ես ամեն ինչը սկսեց հիմնականում պարգևատրումներով, պայմանավորված էր դրանով, ըստիս քաղաքում արդարոց իրավիճակ էլ ստեղծեց, ոմանց մոտ խուճապ, վախ, վախի մթնոլորտ դրանով ձևավորվեց, բայց ես ասեմ, որ այդ ամեն ինչի մեջ ես մեղ չունեմ, ես կապ չունեմ, որ ես որպես պատգամավոր այսինը տարիների ընթացքում փորձել եմ աշխատել ամեն ինչ անել, որպեսզի հնարավորինս իմ քաղաքի հոգսերը, խնդիրները թեթևացնել, եւ եթե կա կարիքը, եթե իմ քաղաքի բնակիչները փորձության մեջ են, խնդիրների առաջ են կանգնած, ես պարտավորված եմ եղել մարդկանց կողքը կանգնելու։ Թե այդ ամեն ինչի արդյունքում որոշվեց ինձ պարգևատրել ազգային ժողովի բարձր պարգևով, ոսկե մեդալով, Գյումրու տարվա մարտու տիտղոսը շնորհեցին ինձ, դեֆակտո ամսագիրը ճանաչեց տարվա լավագույն պատգամավոր, աս մրցանակապաշխության քվեարկությունների արդյունքում տարվա պատգամավոր ես ճանաչվեցի, թե այդ ընթացքում այդ պարգևատրումները արտարացված էր, թե արտարացված չէր, դա հիմնականում ժողովրդի տատին է թողնվում։ Ժողովրդի մոտ մեկ կարծիք կա, որ արդարացի է, մեկ այլ կարծիքը, որ նման մեծ պարգևների ցանկը ենթադրում է, որ դուք իշխանության դաբրոն ստացած մարդ եք առաջիկա ընտրություններին։ Ուրեմն հիմնական մտավախությունը, այդ վախի մթնոլորտը, որ մարդկանց մոտ տարածվեց, հիմնականում դրանով էր պայմանավորված, որ մարդիկ սկսեցին տրատակ արդեն տեսնել նմանատիպ բաներ, դաբրո, չգիտեմ, քաղաքապետի ընտրություններ, մյուս բաները։ Բայց ես տրատակ եւ շատ խելամիտ մարդիկ, ես քաղաքի չկտրված մարդիկ, հիմնականում հասկացան, պատկերացրին, որ դա արվել է հիմնականում մարդու կատարած աշխատանքը գնահատելու համար։ Իսկ բնականաբար այն մարդու աշխատանքը, որը գնահատվում է ու գնահատվում է այս մագարտակի, բնականաբար դա պարտավորեցնող է։ Այստեղ լարվել, մտավախություն, խառնաշփոթ, այսպես հայրենիք ուրանալ ու անցնել ամեն ինչի վրայով ու փորձել այս իրավիճակը ստեղծել, ինչ որ այսօր Գյումրիում տիրում է, ինձ համար ու շատ գյումրեցիների համար անհասկանալի է։ Ինչի են այսքան վախեցած։ Այնուամենայնիվ հետաքրքիր է մեկ հանգամանք, այն ինֆորմացիոն հոսքը, որ կար ձեր պարգևատրումները մեծ միջոցառում, այնուհետև Հանրապետական սփռման հեռուստաալիքներից մեկով ցույց տվեց ձեր բնակարանը, ի դեպ անդրադառնալով նաև այդ հարցին, բնակարանի շքեղություն, թվում է, թե ձեր կողմից էլ որոշակիորեն ուղղորդված էր այդ ինֆորմացիայի ծավալը, այդպես է։ Ուրեմն ինֆորմացիայի ծավալը ուղղորդելու խնդիրը չկա, գիտեք, այդ հաղորդաշարը հիմնականում ինչպես է լինում, զանգել են ինձ, խնդրել են, որպեսզի այդ հաղորդաշարը կան նկարահանեն, քանի որ որպես նորմալ բնակարան ըստ իրենց իմացածի ունեմ, ցանկություն են հայտնել, ես կոնկրետ այսօր պահելու ոչ մի բան չունեմ, ես ոչ մի կերպ կաշկանդված չեմ,
Մեր բնակարանների հետ կապված բացարձակապես այդ խնդիրը չի կարող մարդկանց մոտ այդ զարմանքը առաջացնել, ինչ որ պատվերով, կոնկրետ լրատվամիջոցներով, կոնկրետ խոշոր գումար տնելով փորձեցին այդպես բան ապահովել, էլի հնչողություն ապահովել, որ մտածում որ նման շքեղությունը ցույց տվելով որոշ մարդկանց աչք ծակեր, դե հիմնականում որոշ մարդկանց աչք ծագեց, միգուցե նաև դա դրա համար էր արված. Երևի մարդիկ իրենց միշտ փորձել էին ներգրավել այս քաղաքում ամենամեծ հնարավորություն ունեցողները եւ իրենք այնքան հնարավորություններ ունեն, որ այս քաղաքի, այս մարզի գումարները, բյուջեները իրեն չի հետաքրում եւ եթե մեկը հանկարծ փորձի ինչ որտեղ հայտ ներգրավել, այդ մարդը այդ բյուջեներն ու այդ գումարները պետք է անպայման ծառայեցնի իր անձնականին, ինչ չգիտեմ կարողություններ ձեռք բերելուն դիզելուն։ Այսօր այնքանով լավ եղավ, որ այդ նպատակը չունենք, բայց փաստորեն մյուս կողմից ինքը դրական ազդեցություն ունեցավ, որ այսօր գյումրեցիներն է բոլորն է տեսան, որ Գրիգորյան Մարդունը ապահովված մարդ է, Գրիգորյան Մարդունը ինչ որ մի տեղ, ինչ որ մի հայտ ներգրավելու առաջ ինքը չի մտածել անձնական միջոցներ դիզելու կամ ինչ որ չունեցած բաներ ձեռք բերելու համար այդ միջոցները ծառայեցնելու։ Ես այդ առումով ուրախ եմ, որ այսօր իրենց պատվերով այդքան շրջանառության մեջ տրվավ եւ գյումրեցիները վաղը մյուսօր այդ մարդիկ տեսնում են, որ Գրիգորյան Մարդունը այդ խնդիրը չունի, չունի բնակարանի կարիք, չունի ավտոմեքենայի կարիք, ապահովված ընտանիքից եմ, ընտանիքի սանտամները աշխատում են, իմ 16 տարեկան տղան աջակցում է, օգնում է ինձ բարիք ստեղծելու մեջ, եթե վատ բաներ են տեսնում այդ ամեն ինչի մեջ, դա իրենց խնդիրն է, ես այդտեղ խնդիր չեմ տեսնում, վատ բան չկա դրա մեջ, իսկ կոնկրետ գյումրեցիների մոտ, որ ներգրավում է դա վատ արձագանք է ստացել, դա այդ նմանատիպ բան չի կարող լինել, քանի որ գյումրեցիները բազմիցս տեսել են, ես այս քաղաքում իմ ընտանիքը այս տարիների ընթացքում այս քաղաքում ինչ որ մենք արել ենք մեզանից կտրելով հնարավորության սահմաններում, փորձել ենք օգնել, բարերարություն անել, աջակցել, մարդկանց կողքին կանգնել, մարդիկ որ գալիս են խնդիրներով օգնում ենք այդ մարդկանց, բնականաբար գյումրեցիները հասկանում են, որ ես տնագի մեջ ապրելով չէ, որ մարդկանց կարող եմ օգտակար լինել, աջակցել, խնդիրներ, հարցեր լուծել, իրենց կողքին կանգնել։ Այս հարցին դեռևս կանրադառնանք։ Մեկ հանգամանք դուք նշեցիք, թույլ տվեք այդպես ձևակերպել նաև հարցը, ասացիք ապահովված ընտանիքից եմ, խնդիրներ չունեմ, այդ ապահովված ընտանիքն է, որ նպաստում է ձեր մանկության երազանքին քաղաքապետ դառնալու, օգտագործելով ռեսուրսներն իրականացնել։ Ուրեմն այդ շրջանառության մեջ տրված արհեստական խոսքը մանկության երազանքին, ես մի քանի տեղերով, մի քանի կայքերով նման անլուրջ վերաբերմունք են ցուցաբերում։ Բայց ես կարծում եմ նորմալ երազանք է, եթե մարդ մանկությունից ուզեցել է քաղաքապետ դառնալ։ Այդ անլուրջ վերաբերմունքին շատ հումորով են վերաբերվում, ես հստակ ասում եմ, այս տարիների ընթացքում ինչ երազանք որ ունեցել եմ, հասել եմ իմ երազանքին, այնպես որ այդպես թող չոգևորվեն այդ երազանքը շրջանառության մեջ տնելով։ Այս հարցին այսքանով կպատասխանեմ, համենայն դեպս թող զգուշ լինեն։ Լավ, երազանքից վերադառնանք իրականություն։ Հավակնություններ ունեք առաջիկայում քաղաքապետ դառնալու հարցը, բաց պարզ հարց է։ Կարծում եմ հետաքրքրում է շատերին, շրջանառվում է, հավաս բնականաբար շատ է շրջանառվում, շատերին է հետաքրքրում, ես գիտեմ, որ գյումրեցիներին այս հարցը հետաքրքրում է, ինչ որտեղ նաև հուզում է, որ կոնկրետ էս առաջադրելու եմ իմ թեկնածությունը, թե չէ, ես լավ գիտեմ, նաև այն առումով, որ շատերին ինքը շատ լուրջ անհանգստություն է պատճառում այս հարցը, դրա համար այսպես փորձում են ժամանակի շուտ խաղակարտերը բացեն, քանի որ այս պայն խաղակարտերը չի բացվում, այսօր փորձում են նմանատիպ ստորնենք քայլերով փորձում են բերել նրան, որ այդ խաղակարտերը բացվի, ասեմ, որ այս բաները ինձ վրա չի ազդում եւ ես ունեմ այդ հնարավորությունները, այն ինչ որ իմ մեջ կա, ինչ պլաններ ծրագրեր որ ունեմ, կարողանամ բացել այն ժամանակ, երբ որ ինձ պետք է։ Իսկ այս պայթերությամբ կոնկրետ քաղաքի հետ կապված խնդիրները
սա զարմանալու չէ նաև իմ անունը, որ հիմնական տեխնազուների շարքում է, դա զարմանալու չէ, բոլորը գիտեն 2008 թվականին ես քաղաքապետ դառնալու հայտ եմ ներգրավել, մասնակցել եմ քաղաքապետի ընտրություններին, 12 թվականին ցանկություն չեմ ունեցել մասնակցելու քաղաքապետի ընտրություններին, բայց նույն խնդիրը նորից շրջանառվում է իմ տեխնատություն տնելը, այսօր արդեն մի քանի ամիս է մնացել քաղաքապետի ընտրություններին, այս անգամ ավելի մեծ հնչողություն ստացավ, ավելի շուտ է ամեն ինչը սկսվեց, բնականաբար սպասում ենք մենք ամեն ինչի, այս ընդրությունների շրջանակում ամեն ինչ լինելու է, ամեն ինչ իրենց թույլ են տալու, դա մենք ամեն ինչին տեղյակ ենք, շարունակությունն էլ, հետևանքներն էլ, թե ինչեր են լինելու քայլերով, մյուս հարցերին երբ որ անդրադառնամ, դրա մեջ առանձին-առանձին արդեն կբացեմ։ Ես չգիտեմ ինչ եք մտածում, թե ես ինչ հարց կտամ հաջորդիկ, բայց ստիպված եք պատասխանելու։ Ես նշեցիք, որ այն թվարգազները, որ դուք թվարգեցիք նոր։ Նշեցիք, որ բարեգործություն եք իրականացնում, բնականաբար հենք վերցնելով այն հանգամանքը, որ եթե տնակում բնակվեիք, նման հնարավորություն չէիք ունենում։ Արդյոք այդ բարեգործությունը արվում է այն տնտեսված գումարներով, որը խնայում եք գազի սեղմ ծավալներ օգտագործելով։ Դրա համար եք տնտեսում ու գազ չեք սպառում։ Դա նույնպես, այդ հարցը նույնպես այս պատվերների շարքից էր, ասեմ, որ այդ պատվերի մասին ես ավելի շուտ գիտեի, քան կոնկրետ ժողովուրդ օրաթերթը, երբ որ պետք է այդ պատվերը այնտեղ գնար, ունեմ այդ կաբերը, ունեմ այդ հնարավորությունը, որ այն ինչ որ իրենք քննարկում են, մտածում են, ծրագրում են, պլանավորում են իմ դեմ անելու, ունեմ այդ կան հնարավորություն, որ նախապես մինչև պատվերն իրականացնելը այդ ինֆորմացիան ունենամ, եւ պատահական չէր ձեր լրատվամիջոցով իմ արձագանքը, այսինքն իմ լրատվության պատասխանատուի արձագանքը, որ երբ որ ամսում եկի երեկոյան լրագրողը զանգարեց ինձ շփոթված, հարցնելով, թե պարոն Գրիգորյան, ճիշտ է, որ դու 50-քանի հազար մուծում եք անում, ասեցի, աղջիկ ջան, կոմնորշվի, կոնկրետ խոսքը ինչի մասին է, երևի լույսի, ասի, ինձ թվում է դու տեղյակ չես կամ շփոթել ես, խառնել ես, հետ զանգի Գյումրի, ճշտի թե կոնկրետ ինչին է վերաբերվում ձեր պատվերը, ինձ թվում է լույսը չէ, դու պետք է գազից ինձ հարցնեք, մի 15-20 րոպե չանցած լրագրողը հետ զանգեց, թե կներեք պարոն Գրիգորյան, իրոք գազին էր վերաբերվում, ես տեղում պատասխան տվել եմ, ասել եմ, ինչ պրոյեկտ է, որտեղից է գալիս, ես ձեզանից շուտ էի տեղյակ, որ ես պատվերը պետք է անլրջություն է, իսկ եթե ցանկություն ունեք այդ անլրջությունը հրապարակելու, խնդիր չկա, խնդիրը ձերն է։ Չէ, ասում են, չէ, հակագովազդը հակափիարն է, փիարի տեսա։ Ես երբեք չեմ խուսափել, ասեմ, որ հիմնական հաջողություններս քաղաքական պայքարի ժամանակ եղել է հակակարողության արդյունքում, այսինքն հիշեք 12 թվականին ինչ էր կատարվում, սպանություններ, հազար ու մի բաներ, հերոստատեսությամբ ցուցադրվում էին արնահեղություն, մյուս, այդ ամեն ինչի արդյունքում ժողովուրդը վերջնականապես ախր հասկանում է, պատկերացնում է, կոնկրետ այս մարդուն ուզում են հալածել, իսկ եթե Գյումրիում մեկին ուզում են հալածել ու այս ձևի փորձում են նենք ճանապարհներով հասնել հաջողության, Գյումրիցին լավ հասկանում է ու պատասխանը տալիս է, ես այդ առումով կաշկանդված չեմ։ Խնդիրը ինչումն է, կոնկրետ գազի հետ կաված, որ շրջանառության մեջ տրվեց, սա անդուշ հարց է, որ այս հարցի վրա խորանամ, բայց այս ամենը ինչ ունի իր շատերի մոտ մտահոգություն առաջացրել է որոշակի, չգիտեմ ձեր պատասխանի ինչ կասպարի չէ, շատերի մոտ ֆեյքերի մոտ, որը կոնկրետ տեղից ուղորդվող է, պատվիրված է, բնականաբար այդ բաներով որ նայում ես, մտահոգություն կա, բայց այսօր ես չեմ կարծում, որ այս նմանատիպ բաներին առավել եւս լրատվության այս ինֆորմացիաներին այդքան շատ լուրջ ուշադրություն է դարձվում, ինչքան պետք է մարդ խաբար չլինի, տեղյակ չլինի ընդհանուր իրականությունից, որ այդ ամեն ինչին լուրջ վերաբերվի, բայց կոնկրետ դրա հետ կապված սա ունի ենթատեքստ, թե որտեղից, ինչի կոնկրետ մարդուն Գրիգորյանը 4 տարի անցել է ազգային ժողովի ընտրություններից, նաև քաղաքապետի ընտրություններից, արդեն մոտ 4 տարի անցել է, մինչև օրս Մարդուն Գրիգորյանի անվան հետ 12 թվականի ընտրություններից հետո ոչ մի բան չէր կապվում, բացարձակ խնդիր չկար, պրոբլեմ չկար իմ անձի հետ կապված, ոչ մի կրիմինալ, ոչ գազ, ոչ լույս, ոչ բնակարան, ոչ գիտեմ, դա նախընտրական շրջանի տրամաբանական է, որպես քաղաքական է, ես խնդիրը ինքը ժողովուրդը պետք է հասկանա, որ սա նախընտրական է, իսկ նախընտրական պրոցեսների մեջ սկսվում է արդեն անձնական ամբիցիաներ, անձնական շահերից ելնելով 100-150 000 դրամով ամեն մի կայքին, թերթին, կոնկրետ այդ գումարն էլ
մեծ գումար չէ, մեծ կարողություններ ունեցող մարդկանց համար, որ տան նմանատիպ լուրերը իրենց ձեռքով գրած իբր թե գյումրեցիների անվանտակ դնեն շրջանառության մեջ։ Սա հայտնի մեթոդ է, իրենցով չի սկսվել եւ իրենցով է չի վերջանալու, բայց տարբեր տարիների մենք տեսել ենք այդ նենք այդ խարդավանքները, այդ ամեն ինչը, բայց այն ինչ որ այսօր է արվում, այսօրվա ցերագիրը ուղղակի անընդունելի է։ Անընդունելի է ինչ արումով ժամանակի ընթացքում ինչ որ արվել է, արվել է կոնկրետ քաղաքական նպատակներից ելնելով ու քաղաքական ենթատեքստ ունեցել, բայց այս ամեն ինչի մեջ կա արդեն անձնականին կբնել եւ մտնել ընտանիք, որը բարոյական չէ, որը ընդունելի չէ, առավել եւս Գյումրիում եւ գյումրեցիների համար։ Բայց կարծում եմ, որպես քաղաքական գործիչ պետք է պատրաստ լինեք, որովհետեւ հանրային կերպար այնուամենայնիվ կարող է իսկապես հետաքրքրության լայն շրջանակներ առաջացնել։ Բնականից հետ կապված, իսկ այս ամեն ինչը որտեղից է գալիս, այս ամեն ինչը պարզ է, հեղինակն է, հեղինակ ոչ թե հեղինակ, այլ իրականացնողը պարզ է, հասկանալի է, ինչ որ տեղ էլ մի փոքր կախված է ձեր լրատվամիջոցի հետ։ Լրագրողի հետ, Արմեն Բադալյանի հետ, որը ինֆորմացիան հստակ է։ Ընկանով է հստակ, որ ամսու 26-ին Գազպրոմ Արմենիայի ղեկավարությանը գրություն է գրվում, որը ես պայթերությամբ իմ ձեռքի տակ կա, եթե ձեզ հետաքրքրում է կարող եմ նաև փոխանցել ձեզ, գրություն է գրվում ճշգրտելու Շիրակի մարզում խոշոր գազ սպառողների ցանկը, ցուցակը փակագծերի մեջ է հատուկ պատգամավորների նշած, դրանից հետո ամսու 26-ից հետո ամսու 1-ին գրվում է այս հոդվածը։ Բարի, այստեղ դուք քանի որ դուք մեղադրանքը քնչեցնում մեր լրատվամիջոցին, Արմեն Բադալյան անուն ազգանով լրագրող ցայք հեռուստաընկերությունը չունի, կա Արմեն Բադալյան ոչ աշխատակազմի ցուցակում անձնավորություն, ով ցայք հեռուստաընկերությամբ ունի հեղինակային հաղորդում, ու եթե նման հարցումը կատարվել է մեր հեռուստաընկերության անունից, այսինքն նշված է լրագրող Արմեն Բադալյան ցայք հեռուստաընկերության աշխատակից, մենք էլ համապատասխան մեր քայլերը ձեռնարկենք։ Չէ, նշված չէ ցայք հեռուստատեսությամբ, հաստեր հաղորդման վարող թե չգիտեմ ինչ նմանատիպ բան է գրած, մեկ է ինչ որ հասարակական կազմակերպության նախակայով է տրված, բայց ամեն դեպքում երբ որ գյումրեցին նայում է այդ հաղորդաշար ու այդ անձին տեսնում է, բնականաբար դա կապվում է ցայք հեռուստատեսության հետ, ես էլ երևի թե ձեզ համար որպես հետևություն անելու, բայց ամեն դեպքում ընդունել է նաև ձեր ասածը, ձեր պատասխանը, ես անցնեմ առաջ, ասեմ, որ ամսու 26-ին գրությունը տրվում է, մինչև պատասխանը ստանալը կոնկրետ գնում է պատգամավոր Մարդուն Գրիգորյանի վրա ժողովուրդ օրաթերթով, բայց նախապես ես տեղյակ եմ այդ ամեն ինչից, որ նմանատիպ բաներ են պատրաստվում գրելու, ժողովուրդ օրաթերթով գրվում է այդ ամեն ինչը, ամսի երկուսին արդեն գրվում է այդ նյութը, ամսի 3-ին տվյալ անձնավորությունը իր այդ Facebook-յան, չգիտեմ ինչ էջով, արդեն տնում է, որ նմանատիպ հարցերով են զբաղվելու բոլոր, այսինքն հանրային հնչողություն են ապահովում, էլի այս այսպես Գյումրվա բարբարով շուխուրը ելավ, սրանով պայմանավորված իրանք իբր խորացան այս հարցերի մեջը, փաստերի մեջը, դրանից հետո այսօր արդեն իրենց կայքերում նկարներ են դրել իմ այդ հաղորդաշարից, այդ նկարները Ջերուսման այդ համակարգի նկարներն են դրված, ցուցադրված այդ բարերը, ոնց է ասում, մարդկոցներն է ցուցադրվում, որ պատգամավորը ասում է իմ բնակարանը գազով չի ջերուսվում, բայց տեսեք, խնդրեմ, նկարների մեջ փաստերը կա, ուրեմն այնքան թույլ մտածելակերպ ու ցավում եմ այն մարդկանց համար, ովքեր որ իմ դեմ կրվելու են այս որակով, իմ դեմ պայքարելու են, քաղաքական պայքարի են մտնելու այս որակով, այս մարդկանցով, այս թիմով, այս թուրիմացությամբ, ուրեմն խնդիրն ինչու՞մն է, խնդիրն այն է, որ կոնկրետ ջերուսման հետ կապված մարդկանց պետք է բացատրեն, որ այսօր 21-րդ դարում կա դիզվառելիքով ջերուսման համակարգ, կա լույսով, գազով, փայտով, աձուխով, չգիտեմ ինչով, իսկ այդ ամեն ինչ, այդ համակարգը բնականաբար այդ ջերուսման համակարգը, այդ մարդկոցները, պարավոյի այդ բարերը բնականաբար պետք է տակացնելու համար, այսինքն կատարյալ անլրջություն է այդ ամեն ինչը նկարները ցույց տալու, ասում է բա որ ասում է ջերուսվում է, բա սրանք ինչ են, որ
բանով, գազով չի ճերոց։ Չի կարող որպես հակափաստարկ, ուրեմն հակափաստարկի քնտիր, հակափաստարկի քնտիր չկա, ես ամեն մի հիմարության համար չպիտի ինչ որ պատասխաններ կդնեմ ցույց տալու, բայց կոնկրետ իմ բնակարանը էլեկտրական կացոլներով է աշխատում կոնկրետ տակացվում։ Նաև այդ հաղորդումը այդ բանի մեջ, նյութի մեջ իրանք խորացել էին, թե որտեղից է լույսը, մյուսը։ Ես ոչ թե իրենց եմ պատասխանում, այլ գյումրեցիների համար, ես ամեն ինչ, որ լույսով է ճերուցում են բնակարանը, գազը կոնկրետ կուխնյայի և լողանալու համար, այդ հարմարությունների համար է մեր մոտ օգտագործվում, իսկ տվյալ գումարը լրիվ բավարար է, իսկ ինչ մնում է ճերուցման հետ կապված, էլեկտրաէներգիայով է, ես ձեզ ցուցադրել եմ, դուք տեսել եք իմ բնակարանի այդ ճերուցման համակարգերը, կոնկրետ էլեկտրական, բայց բնականաբար հրապարակելու ցանկություն չունեմ, որովհետև արդեն դա պետք է գնա արտարանալու, իսկ էլեկտրաէներգիայի գումարով էլ, որ հետաքրքրվում են, իմ ընտանիքին պատկանող գազի զափրավկայից է մեր լույսը գալիս, որտեղ մենք ուզում ենք անում ամսական 4 միլիոն դրամի։ Այնպես որ այդ որ մտածում են, թե փաստեր չունենք կամ չգիտեմ ինչ ենք, իրենց անցածը մենք վաղուց անցել ենք, այն ինչ որ իրենք մտածում են, այն ինչով որ փորձում են մարդկանց խոցելի դարձնել, այդ ժամանակներն անցել է և նմանատիպ բաներ չի կարող, ասում եք եղդը 4 փեշին չի կպնում, այնպես որ ես այդ մասին մտածելու բացարձակ խնդիր չունեմ, բայց կոնկրետ թե այդ տվյալ անձնավորությունը ում հետ է կապվում, դեպի, այսպես ասեմ, պոչը ում տակն է քնում, դրա մասին էլ նախկին քաղաքապետի մամուլի պատասխանատուն հստակ այդ փաստերը, գաղտնիկները, այսպես գաղտնազերծեց, ներկայացրեց գյումրեցիներին, թե կոնկրետ ում պրոյեկտն է ինքը և ինչի համար է, նաև այդ ամեն ինչը ձեր հեռուստատեսությամբ ցուցադրվեց, սա նրա համար է, որ գյումրեցիները արդեն հասկանան, տեսնեն, այս ինչ հաշիվ է, նախկին քաղաքապետի եկեղեցուն են կպնում, այդ նույն հաղորդաշարով, չգիտեմ ինչ են սարքում, այսօր փորձում են պատկամավորին, այս ամեն ինչը հասկանալի որ քաղաքապետի դրանք հարցերն ու խնդիրներ են, որոնք լայն շրջանակներին հետաքրքրում են, ինչի՞ չեք ուզում այդ տեսակետը դարձնել։ Նմանատիպ հարցերը ես չեմ ուզում այս դեպքում պատասխանել հաղորդման հեղինակի փոխարեն, բայց ամեն դեպքում դա ձեզ էլ այդպես օգուտ չի տալիս, որ դուք վերցնեք ձեզ, քանի որ քաղաքում բոլորը գիտեն որը ում պրոյեկտն է, շատ լավ հեռուստատեսության հետ, ինքը կոնկրետ հեռուստատեսության հետ կապ չունեցող պրոյեկտ է ուղղակի եթերեք տրամադրել, բայց ամեն դեպքում պետք է նաև այն հագա ռեակցիան, որ ձեր մոտ առաջանում է, ցայք հեռուստատեսության հանդեպ չտրամադրվեք, կոնկրետ սա պրոյեկտ է պատվերով, որը ցայք հեռուստատեսությունը եթեր է տրամադրել, այսքան բան ցայք հեռուստատեսությունը։ Լավ, վերադառնանք մեկ հանգամանքի, որի մասին դուք խոսեցիք, ես հասցրեցի նույնիսկ գրառում անել, ասացիք նաև կրիմինալի մասին, այդ մեկը բացեի թողեմ մամուլից, արդեն կան հրապարակումներ։ Չէ, արդեն դրանք չկան, այս պահին դրանք չկան, բայց նաև այդ եղած ինֆորմացիաների մեջ նաև ունենք դա, նաև ունենք այդ, որ այսինքն առաջկա շաբաթվա մամուլը թեժ է լինելու, առաջվա շաբաթվա մամուլը թեժ է լինելու, նաև տեղեկացրեցին մեզ իմ ունեցած աղբյուրները, որ կոնկրետ համապատասխան մարդիկ այսպես ընկած չարճարվում են, միջոցների առջև չեն կանգնում, համապատասխան օղակներից մարզային մակարդակով փորձում են նախկին ներգա չգիտեմ ինչ նյութեր հավաքել, դավեր հյուսել, քրեական չգիտեմ ինչեր են փորձում հայտայտել, որպեսզի առաջիկայում միադել Գրիգորյան Մարդունին ներգայացնեն այդ տարբերակով։ Ուրեմն ասեմ, տեղեկացնեմ, որ այդ ամեն ինչին տեղյակ ենք, նաև այդ ամեն ինչին հեռուստադիտողին երևի կհետաքրքրի, որ թերթն է հրապարակելու, դա էլ կասեք։ Չէ, այս պայթերությամբ թերթը չեմ կարող ասել, քանի որ կոնկրետ գիտեմ, որ թերթերի հետ է համագործակցվում, բայց չեմ ուզում ես այդտեղ փակագծեր բացել, փաստերը կան, կնստենք, կսպասենք, այդ փաստերը կլինեն, հետո երբ որ փաստերը եղավ, դուք որպես լրատվամիջոց, նաև մեր գյումրեցիները որպես իմ ընդրողներ, մեր ժողովուրդ, մեր քաղաքի ժողովուրդ, մարդիկ արդեն կհիշեն իմ խոսքերը, որ այ մարդը ասում էր, ուրեմն ասածի մեջ մի բան կար, մի բան գիրեր, բայց կոնկրետ կրիմինալ հասկացողության հետ կապված, որ փորձվում է,
այդ անունի տակ մարդկանց վախեցնել, թե իբր կրիմինալով ինձ վախեցնելու են։ Այդ կրիմինալ հասկացողության հետ կապված մի երկու բան ուզում եմ ասել, թե ինչով պայմանավորված փորձվում է նաև արեստականորեն շրջանառության մեջ դնել ինձ կապել կրիմինալի հետ։ Կրիմինալի պատկերացումը ինձ համար որն է, որ այսպես ասեմ, կբել է ինձ այդ չագերտավոր պիտակը, այն է, որ ես իմ գերդաստանը երբեք թույլ չենք տվել ոչ մի տեսակ ոդնցկություններ մեր ազգի, մեր ընտանիքի, մեր ունեցվածքի, մեր բիզնեսի, մեր անվան հետ կապված, թույլ չենք տվել ու կուլ չենք տվել այն բաները, որոնք որ մեր ինքնասիրության հաշվին պետք է արվի։ Ու եթե համապատասխան պատասխաններ ստանում են այդ պարագայում, բնականաբար արդեն գնում է այդ ամեն ինչը կրիմինալի։ Եթե մարդը իր ինքնասիրության պատիվը պահելու, ճիշտ պահելու համար կարող է դառնալ այս պարագայում ինքը ձևակերպում տան որպես կրիմինալի, ես խնդիր չունեմ, ինձ ձևակերպում ուզում են տալ։ Մեր քաղաքը փոքր քաղաք է, մեր քաղաքը ավանդույթներով հարուստ քաղաք է, մեր քաղաքի ժողովուրդը այս քաղաքում ապրել են ու գիտեն ով ով է, գերդաստաններով, ընտանիքներով, ամեն ինչով տեղյակ են։ Այսօր շատ բան Գյումրեցում փորձել բացադրել, թե ժողովուրդն ասա ինչի հետևանք է, դրա իմաստը չկա։ Այս ուղղակի որ արդեն սկսվել է այս կեղդոտ արշավը ու փորձում են սրանով մարդու, սա արվում է այն մարդու հետ, ով որ ինքը վարկանիշ չունի, վարկանիշի խնդիրը չունի, մարդիկ ունեն լծակներ, ունեն հնարավորություն, չունեն հասարակ բանը, այսինքն հասարակ չէ, ամենակարևոր բանը, չունեն վարկանիշը։ Եվ այս պարագայում, եթե վարկանիշ ունեցող մարդուն քաշում են դեպի այս դաշտ, բնականաբար այս դաշտում, այս ծնակնդի մեջ մտնել, այդ ընտասկի մեջ մտնել, բնականաբար կորցնում է այն մարդը, ով վարկանիշ ունի։ Լավ, ես նշում եմ, նա անդրադառնալ է, բարեցին քայլեր պատվիրեցին եւ այլն, այս գործողությունները ում հետ է կապում, ավելի պարզ, եթե կարելի է։ Ավելի պարզ ինձ թվում է, էլ չի էլ կարելի ասել։ Եթե ձեր խոսքում նախկին քաղաքապետին բացառեցիք, մնում է ներկան կներեք, ես այդքան եմ հասկանում։ Ես բացարձակապես անուններ չեմ տալիս, ես խոսում եմ իրականությունից, այսօր ինչ է կատարվում մեր քաղաքում։ Մեր քաղաքը երբեմնի այն աղուհացով, այն թասիբի նամուսի քաղաքը այսօր դարել է համատարած մարդկանց վրա տավեր նյութելու, մարդկանց ոնց ասեմ, բռնել տալու, մարդկանց շարով տալու, մարդկանց կեղդոդելու, ցեղոդելու քաղաք է դարը։ Լավ, այսօր ժամանակին ես ասեմ, ժամանակին թե ոստիկանապետերը Գյումրիում դժգոհում էին, թե այստեղ ոչ դուժողը, ոչ դուժվողը չես կարող ոչ մեկի բերանի սպառ իմանաս, այդ քաղաքի այդ կարգավիճակը այսօր դարել է ով ուն վրա ինչքան շուտ հասցնում է, ու չնայած չեն կարող ասել ով ուն վրա, բայց այդ տպավորությունն է Երևանում, որ մարդկանց հետ խոսում ես, ասում են, այդ ինչ է կատարվում Գյումրիում, այս ինչ մեկը մեկին ծախել, մեկը մեկին վրա գրել, պատվերներ, ախր հասկանում են, բոլորն հասկանում են, նամանավանդ Երևանում իշխանության մեջ եղած մարդիկ կամ քաղաքականության մեջ եղած մարդկանց համար լրիվ հասանելի ու հասկանալի ու նորմալ են վերաբերվում, ամեն նյութից հետո զանգահարում են, ասում են, «Էս էլ հերթական հոդված ու իրենք է վերլուծում են»։ Նորմալ է, ինձ համար նորմալ է, բայց ինձ համար այն նորմալ չի, որ մեր քաղաքը, մեր քաղաքի խնդիրները, պրոբլեմները, այսօր համատարած ստուգումները, հոդվածը տվեցին, իմ գազի հաշվիչը ստուգվեց, բացարձակապես նորմալ էր, պատասխանը նորմալ էր, հաշվիչի պլոմներին ծերտված չէր, խնդիր չկար, մյուս։ Այդ ամեն ինչը բնականաբար գազի աշխատագիտներն էլ հրավիրել են իմ հորդորով, իմ ցուցումով, հաշվիչները հանվել է, տարվել է ստուգման, դրանից հետո հրավիրել եմ մարդկանց, ցուցադրել եմ, տեսեք բնականաբար ինչով է չերուսվում, որ կարևոր են մարդիկ են, որովհետև այդ մարդկանց վրա է հիմնական այս պրոբլեմը, եկել են այդ ամեն ինչը տեսել են, անցավ գնաց, բայց եկեք նայեք քաղաքի ինչ է կատարվում այսօր, համատարած ստուգումներ, գազա զափրավկեքը համատարած ստուգումներ, բոլորի մոտ խնդիրներ, պրոբլեմներ, այսօր գազի զափրավկեքը ինչքան արդեն տեղեկացա, գազի զափրավկեքը քաղաքում չեն աշխատում, բոյկոտում են, ինչի բերեց այս քաղաքը, քաղաք է, այս քաղաքի քաղաքով մտահոգ մարդիկ պետք է փորձեն այնպես անել, որ այս քաղաքը հնարավորինս առաջ գնա, օգնենք, սատարենք, ոչ թե քաղաքական
հիմար նպատակների պատճառով այսօր ամբողջ հանրապետության ուշադրությունը բերենք կենտրոնացնենք։ Վաղը սկսեք անդրադառնալ բիզնեսներից։ Վաղը հարգայինը բերեք լցեք ամբողջ Գյումրիում, մյուս օրը բերեք, չգիտեմ, ինչը քրեական է, այն մյուսը բերեք դարձրեք այս քաղաքը լրիվ խայտարարություն։ Լավ, դուք մի քանի պատճառ նշեցիք, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, որը կարող էր հենք հանդիսանալ նման, չգիտեմ, պատվիրված միգուցե հոտվածների, այն ամենի ինչը կատարվում է։ Արդյոք այս ամենը շեղում է ձեզ ձեր բուն առաքելություններից, այն գործողությունների շրջանակներից, որով պետք է առաջնորդվեք։ Հիմնական նպատակը դա է, հիմնական նպատակը այն է, որ Գրիգորյան Մարդունը աշխատում է։ Գրիգորյան Մարդունը մեղ չունի, որ աշխատում է։ Գրիգորյան Մարդունը ընդրվել է ժողովրդի կողմից որպես պատգամավոր, որ աշխատի։ Բայց այսօր եթե նպատակը այն է, որ Գրիգորյան Մարդունը չաշխատի, որ մարդկանց վարկանիշի հետ կապված խնդիրներ առաջ չկա, ես կներեք, չեմ կարող այդպես։ Ես չեմ կարող մտնել հերոստատեսությամբ գյումրեցիներին ասել, ինձ որ չտեսնեք որպես պատգամավոր աշխատելով, ժողովուրդ ջան, ես մեղավոր չեմ, ինձ չմեղադրեք, ես չպետք է անեմ, որ մարդկանց վարկանիշին չխփեմ։ Ես պատգամավոր եմ, պետք է աշխատեմ։ Այս ամեն ինչի բուն նպատակը այն է, որ ես չաշխատեմ, ես թողնեմ բուն իմ պատգամավորական գործը, քաղաքիս հոգսերը, քաղաքիս փողոցների հոգսերը, մյուս խնդիրները եւ ընկնեմ այս հիմարությունների հետևից մեկնաբանություններ տալու։ Բնականաբար դա ինչ չի կարող շեղել։ Ես ազգային ժողովում գյուղատնտեսական բնապահպանական հարցերի հանձնաժողովի նախական եմ։ Ես այստեղ հիմնել եմ Հանուն Գյումրու եւ Գյումրեցիների հասարակական կազմակերպությունը, որը զբաղվում է Գյումրու բոլոր խնդիրներով, զբաղվելու է եւ զբաղվում է Գյումրու բոլոր խնդիրներով, նաեւ ինձ հնարավորություն է տալիս դրա հիման վրա զբաղվել խնդիրներով։ Ես երեք այցելել եմ քարապատման տարբերակով կառուցվող փողոցը, դուք լուսաբանել եք, շնորհակալ եմ լուսաբանելու համար, հստակ ներկայացրել եմ կատարած աշխատանքը, ուրախ եմ, որ իմ ծրագիրը ի սկզբանե, որ պլանավորել էի, նպատակը ամբողջական քարով կառուցել փողոցների տարբերակ, այսինքն ուրախ եմ, որ ես ճիշտ եմ եւ ես այս հարցում ճիշտ դուրս եկա եւ ամբողջական քարով կառուցելը միանշանակ արտարացված է ի տարբերություն Սալիգի։ Ես հիշում եմ նախորդ ժամանակ հանդիպման ժամանակ մենք ասացինք արդյոք արտարացված է, դե ինչպես նշում եք արտարացված է։ Թերևս հաղորդումը եզրափակելով վերջին հարցը. Հանուն Գյումրի եւ Գյումրեցիների հասարակական կազմակերպությունը հենք է դառնալու այն կուսակցության, որով մասնակցելու եք առաջիկա ընտրություններին։ Գիտեք, այսօր ազգային ժողով է մտել օկտոբերական նորենսգիրքը, նաև սրանով պայմանավորված Գյումրիի ընտրություններն էլ արդեն նոր ձևաչափով է լինելու, ուղիղ ընտրություն, որ ես որպես Մարդուն Գրիգորյան, եթե ցանկություն ունենամ քաղաքապետի ընտրություններին մասնակցելու, այլ որպես անձ ոչ մեկը չի կարող հայտ ներգրավել ընտրվելու, պարտադիր պետք է, եթե ցանկություն ունես մասնակցելու քաղաքապետի ընտրություններին, պետք է ինչ-որ կուսակցական ցուցակով դու մտնես, որպեսզի կարողանաս մասնակցել ընտրություններին, ավագանիով է լինելու, ոնց որ Երևանի մասին օրենքը ուղղակի տարավարա ծավալվելու համար ժամանակը չի բավարարի, բայց այս պարագայում եթե իմ թիմը եւ մենք կորոշենք քաղաքապետի ընտրություններին, մենք կարծում ենք, որ դեռ բավականին ժամանակ կա եւ շտաբելու խնդիր չունենք։ Իսկ ինչու շտաբելու խնդիր չունեմ, քանի որ այսօր Գյումրեցիներն նոր չի, որ ինձ պետք է իմանան, ծանոթանան, որ ես խառնվեմ իրար, ցայտնոտի մեջ ընկնեմ, որ դիմաց ընտրությունները ամեն ինչ անեմ, ամեն ինչի քնում, որ ժողովրդին ասեմ, ես տեխնացու եմ, ինչ ճանաչեք, ես Գյումրիում այդ խնդիրը չունեմ, վերջի օրն էլ որ կողմնորոշվելու լինեմ, ես պատրաստ եմ իմ թիմով ընտրությունների գնալ, դրա համար չի շտապում։ Հարցը պատահական չէ, այս հասարակական կազմակերպությունը կուսակցության կվերածվի թե չէ, որտեղ մամուլում շրջանառվում է, որ ՀՀԿ-ն չի սատարելու ոչ ծես, ոչ էլ գործող քաղաքապետի։ Պիտի կոնկրետ կենտրոնանաս այս հարցի վրա, ցանկություն ունես թե չէ, գնալու ես թե չես գնալու, հետո նոր պետք է ճանապարհը նայես, թե ոչ ճանապարհով հասարակական կազմակերպություն։ Ես համոզված եմ, եթե նույնիսկ դառնալու համար շատ ժամանակ պետք չի, օրենքը չի, հատկապես օրենքը փոփոխում է, այո, նախկին օրենքի մեջ փոփոխությունը տեղի ունեցել։ Ամեն դեպքում պարոն Գրիգորյան, թույլ կտաք, եթե ես վստահեմ, նույնիսկ եթե դուք որոշեք որպես քաղաքապետ չներառվել այդ գործընթացի մեջ, գոնե ավագանու կազմում ձեր թիմից մարդիկ կլինեն ու այդ կուսակցական հարցը էլի է ցակում։ Ուրեմն ասեմ, առաջիկայում Գյումրու քաղաքապետի ընտրությունները, որից հետո գալիս է ազգային ժողովի ընտրություններ, դրա համար մենք կոնկրետ մեր թիմով պետք է կողմնորոշվենք, որոշենք, քանի որ այսօր ընդրական օրենսգիրքը այդպես է պահանջը դրել,
մենք ուզենք թե չուզենք, պետք է որոշվենք եւ որոշենք թե կոնկրետ եթե քաղաքականության մեջ ենք շարունակելու ենք մեր ճանապարհը, որ կուսակցությունով ենք գնալու։ Կուսակցությունով գնալն էլ ասեմ, որ ինքը պարտադիր չէ կոնկրետ կուսակցական դառնալը, դու կարող ես լինել անկուսակցական, բայց ինչ որ նախընտրական համամասնական ցուցակում դու ընդգրկվես կոնկրետ տվյալ կուսակցության համամասնական ցուցակում։ Որս կա Երևանի օրինակ ավագա։ Երևանի օրինակը կա, այստեղ էլ մեր կամքից անկախ, եթե այս իրավիճակը չլիներ, մեծ հաշվով ինձ համար ամենացանկալի տարբերակը այն էր, որ ես անկախ անկուսակցական կամ ընտրական օրենսգիրքը դայել եմ ընդհանրում։ Անկուսակցականները կարող են ստեղծել քաղաքական դաշինք։ Ամեն դեպքում կարծում եմ շրջանակը լայն է։ Իրավիճակը պետք է ժամանակը մոդենա, որպեսզի դու հստակ կողնորոշվես։ Դրա համար այսօր մարդիկ, որ այսպես ոդկու ձեռք ընկած ուզում են իմանալ կոնկրետ իմ քայլերը, թե ինչ է լինելու, դրա համար ասում եմ, հանգստացեք, ամեն մեկը զբաղվենք մեր աշխատանքով։ Այսօր մեր մարզային կան խնդիրներ ու պրոբլեմներ ունի, որ ժամանակը չունենք մենք այսօր ընկնենք այս հիմարությունների հետևից մեկս մեկի սևացնելու, քանի որ սրանով մենք մեր տեղն ենք թուլացնում, Գյումրու տեղն ենք թուլացնելու։ Այսօր մենք մեկս մեկից վարկաբեգում ենք, արդյունքում Երևանում, մայրաքաղաքում, մյուսների մոտ մենք մեր տեղն ենք թուլացնում մեր քաղաքում։ Իսկ մենք այս տարբերակով չենք կարողանալու Գյումրի սարքել։ Լավ, հուսանք, որ ձեր ձեռագիրը գործելավոճը այս դեպքում կմնա նույնը, ինչ որ ունեցել եք, ու մեր զրույցի հանրագումարում ես ենթադրում եմ, որ հետայիսում մամուլի հրապարակումներին անտարբեր եք լինելու, չեք արձագանքելու։ Շատ լավ հարց տվեցիր, շնորհակալ եմ։ Մամուլի պատասխաննել, մամուլին պատասխանելու էլ կարիքը չկա, նպատակը չկա, քանի որ ես ասում եմ, գրեք, ինչքան ուզում եք, ինչ ուզում եք գրեք, ինչ ուզում եք պատվիրեք, այդ ամեն ինչը կփորձենք մենք օգտագործել իշա մեզ, բայց որ մենք պետք է կոնկրետ կենտրոնանանք ու սկսենք ամեն մի գրազի պատասխանը տալ, դա լուրջ չի, քանի որ ես զբաղված եմ ավելի լուրջ գործերով։ Կփորձեմ ամեն մի հրաբարագումից հետո ես ոնց որ գնացի փողոցների մեկնարկը տվեցի, այս երկրորդ փողոցի, կփորձենք ամեն մի հրաբարագումից հետո մի լավ բան անել Գյումրու համար։ Այնպես որ եթե շուշուտ գրեն, ավելի շատ կորս կանենք, էլի ավելի շատ, այսպես իրանք չեն ուզում աշխատենք, ավելի շատ աշխատենք։ Մենք հորդորել մամուլին շուտ գրել։ Լավ, շնորհակալ եմ մեր բովանդակային զրույցի համար, հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանն էր, ով հակված է պատասխանել ոչ թե խոսքով, այլ գործով։ Ցույց կտա ժամանակը, կհանդիպենք։